Բարև բոլորին, այ մի քանի ձերդ։ Քիչ առաջ ես դեղադրեցի տեսահոլովակ Նորդվիկի մինի պլեյերի մասին, որը որ դուք կարող եք նայել այս վիդեոյի uploadից մի հատ առաջ վիդեոն, իսկ այս հաղորդումը կլինի նոր Տվիկի մասին, որը խորհուրդ էր տվել կոմենտարաներում, որպեսզի ես անեմ դրա մասին cover, և ես հիմա անում եմ դրա մասին, կոչվում է Android Lock XT։ Տվիկը միացնելու դեպքում դուք պարտավոր եք նշել ինչ-որ pattern, այսինքն ինչ-որ ձև, որը որ դուք կուզում եք unlock անեք, նշեմ, որ սա շատ նման է Android-ի այդ unlock անելու միջոցին, որը ինձ թվում է շատ հարմար է, բոլորին դուր է գալիս հենց այդ Android-ի մեջ, որ կարող եք ձեր ուզած ձևով այսպես նշել, գծել և հեռախոսը օգտագործել, Jailbreak-ի միջոցով դուք կարող եք սա ձայնագրել և ինչպես տեսնում եք, թե ճիշտ եք հավաքում, ինքը միացնում է, ինչ կգտնենք մենք նաստրոկաների մեջ։ Նախ դուք կարող եք փոխել այստեղ ցանկացած ձև, նշեմ, որ ինչքան գիտեմ այս քանից ավել չեք կարող նշեք, ինչպես տեսնում եք, LS-ում չի գնում, այսինքն 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 9 գիծ կարող եք անել։ Այս մի մենյուի մեջ երրորդում դուք կարող եք փոխել, ասենք, tap to open, slide to open, այսինքն կարող եք դնել tap և ընդամենը սխմել և նա կմիանա, որը էլի ինչ-որ այլ ձև է, հիմնականում այսպես իհարկե չկա, նորմալ ձևով, բայց տվյալ դեպքում նույնպես աշխատում է, slide to open և իհարկե կարող եք այստեղ փոխել camera button-ը միացնել կամ անջատել, եթե չեք ուզում, փոխել դիզայնը, սա մի քիչ մկացնում է քառակուսիները, սա կլորն է ավելի շատացնում, ես դրել եմ այսպես, հիմնականում դրած էր այս սենց, երբ որ դուք միացնում եք, դրած ալում այսպես, և ինչպես ասնում եք, թեթև հետևը լույս է վառում, և ինքը միշտ չէ, որ շատ ուժեղ լույսի է, բայց մի խոսքով դուք կարող եք այնպես դնել, ինչպես դուք ցանկանում եք, ես այսպես եմ գտնում, որ եղեցիկ է, և սխալի դեպքում այստեղ կարող եք դուք գրել այստեղ behavior-ի մեջ, կարող եք ինքը կարող է ասենք հարցնել մեկ րոպեից կամ հիմնականում ճիշտ է դնել այս վերևինը, որ միանգամից հարցնի պինը, ամենաշատը ինչքան կարող եք սխալ հավաքել, կարող եք նույնպես այդտեղ դնել, ես չեմ դրել ոչ մի շատ, ինչքան ուզում եք շատ գրեն, դրանից հետո 30 վայրկյան և ամեն 30 վայրկյան ինքը անջատվելու է, չի կարող անելու աշխատի հեռախոսը, ինչպես դա նորմալ աշխատում է PIN-ի դեպքում, insecure mode-ը սա, երբ որ դուք մոռանում եք ձեր կոդը, ապա ինչ-որ ձևով ձեզ ասում է, թե ինչպես կարելի դա այնպես անել, որ ասենք hack անել և անցնել այդ կոդը դրածը, որը որ միշտ քան է լավ չի, որովհետև ասենք ամեն մեկը կարող է ձևը գտնի ինչ-որ, նույնն էլ էս bypass-նա, որը եթե ասենք շատ սխալ եք հավաքում, այդ դեպքում քեզ ձեզ հարցնում է ձեր PIN-ը, որը որ դուք դրել եք կամ չեք դրել, դեպքում պետք է դնեք, սովորական ձեր password-ի PIN-ը, եթե դուք մոռացել եք ասենք ձեր գիծը, ձեր այդ նկարը, այս Wi-Fi-ովը ճիշտ ասած չեմ անում, եթե դուք Wi-Fi-ով եք կպած, ինքը ինչ-որ մի անում է ավտոմատ, թե ինչ չորս բանա, մի խոսքով, այդ եթեր, երրորդի մեջ կարող եք քնել թեման, այսինքն տարբեր ձևի կան, կա այսպես, իրանց tradition, կա բավականին գեղեցիկ սենց էլ կա, սա այդքան է սիրուն չեր, բայց այս մեկն էլ կա, տարբեր ձևերի կա թեմաներ, սրանք կարող եք քաշել, բայց սա էլ վատ չի, ճիշտ այս Pac-Man-ը շատ էլ լավն էր, վատ չեր, և քառակուսիները, այս մեկը, այո, այդքան բան էր, լոգինգը ճիշտ ասած չեմ անում, սա ինչ ոնց աշխատում գործ չունենք, բայց մի խոսքով այսպեղով կարող եք միացնել, ինչպես տեսնում եք հիմա չկա, և անջատել, և նույնպես դուք ձեզ պետք չի ոչ մի respring անել, այսինքն ոչ մի restart և այլն պետք չի անել, միանգամից նայում եք, միանգամից միացնում եք, ձուրը չի գալիս, կարող եք միանգամից նայել և անջատել, և իհարկե միշտ հիշեք, որ չմոռանաք ձեր դրած նկարը կամ այդ ձևը, ինչպես եք դու դրել, այսքանով վերջ, եւս մեկ անգամ ուզում նշեմ, որ ես իմ կայքը մի ժամանակավոր բետա վերսիան արդեմ, եւ հեռախոսի համար էլ կա նախատեսված հավելված, հավելված չէ, ճիշտ հավելվածը app-ն է, սա ընդամենը mobile version-ը, ինչպես ասում եք, այստեղ կա version mobile և web,
Կայքը նրա համար է, այսինքն հայերենով է, եւ նրա համար է ասենք նորությունների մի անգամ իմանալու կայքին, Twitter-ին, եւ որպեսզի ամեն ինչ ամեն տեղ չգնաք, ասենք Twitter չգնակել, ոչ մի տեղ էլ չնայեք, առանձին տեղ էլ մի անգամից կայքումս կարող եք օրինակ նայել ամենավերջի այս աղալովակը, ինչպես տեսնում եք, սա mini player-ին էր, թողարկումների ցուցակը, ինչ եմ ես տեղադրում, եւս այլ բաժիններ, ասենք սոցցանցեր, առաջարկություն, պարզեք, ընդհանուր disclaimer-ներ եւ ինչ խորհուրդ կտայի, այդպիսի բաժիններ, շուտով կարող եմ ես շատացնել բաժինները կամ քչացնել, ճիշտ ասած դեռ չեմ որոշել ինչ կարելի անել, բայց դա շուտով կորոշենք։ Մի խոսքով հետևեք Twitter-ին իհարկե ամենակարևորը, եւ կարող եք այստեղ էլ նորություններն իմանալ սայդից եւ ընդհանրապես ինչ կլինի հաջորդ վիդեոն, օրինակ, կամ եթե դուք երեք ուզում անչոր առաջարկություն տաք, այդ դեպքում գրում եք առաջարկություններ բաժին, գրում եք զրահանձգանում mail եւ ինչ կառաջարկեք, որ լինի, ասենք, վիդեո։ Ճիշտ է, նույնը կարող եք անել կոմենտարներում, տենց ավելի հարմար է, բայց ստեղ էլ կա։ Այսքանով վերջացնենք, միս վիդեոն կլինի ինչպես պլանավորել էի, վաղը։ Դա կլինի վերջի վիդեոն WWDC 13-ից, 2013-ից, Apple-ի կոնֆերենցիայից առաջվա, որից հետո եւ ես ինչ որ հիմնական հետաքրքիր բաները, ասենք նորությունները Apple-ից ես կնկարեմ վիդեոյի մեջ, ես կաշխատեմ, որ կարճ եւ կոնկրետ ձեզ հաղորդեմ հայերեն, թե ինչ սպասումներ ունենք Apple-ից։ Դե ինչ, մինչ որ հանդիպում, կհանդիպենք վաղը, հուսով եմ։